մենք կիսել ենք գները։ Այսուհետ բաժանորդագրվեք կես գնով։ Հարաբերական գայունության գիշեր հակառակորդը հայկական դիրքերի ուղղությամբ մի քանի տասնյակ կրակոց է արձակել։ Արցախը պետք է դառնա բանակցային լիարժեք կողմ, Մինսկի խմբի դիտարկումները պետք է հստակ արձանագրեն, թե ում մեղքով է խախտվում հրադադարը, վարչապետը ներկայացրել է Տավուշի լարվածությունից բխող հետևությունները։ Ծանր վիրավորված զինվորի կյանքը չի հաջողվել փրկել, հոսպիտալում մահացել է շարքային Արթուր Բագրատի Մուրադյանը։ Ովքեր եւ ինչու կարող էին հրկիզել Հայաստանի դեսպանատան ավտոմեքենան արտակարգ միջադեպ Բեռլինում։ Բագրատյանը հեռանում է Բարգավաճ Հայաստան խմբակցությունից, պատգամավորը նամակ է գրել ազգային ժողովի նախագահին։ Առնդյուն մարտահերթընտրություններ կլինեն, համայնքի ղեկավարը հրաժարական է ներկայացրել։ Առանց դիմակի եւ առանց կանոնների հետեւելու հորիզոնի հերթական անդրադարձը կորոնավիրուսային վարակի տարածման վիճակագրության դինամիկային եւ հանրային ընկալմանը։ Լիբանանը գնում է նոր խստացումների կորոնավիրուսի դեմ պայքարի Բեյրության առանձնահատկությունների շուրջ զրույց Սակո Արեյանի հետ։ Մեկ օրում ավելի քան 280,000 դեպք աշխարհում կորոնավիրուսի տարածման տեմպերը չեն նվազում, երկրների արձագանքը տարբեր է։ Արդյոք բարձր ստացած, բայց չընդունված դիմորդների խնդիրը ինչ որ կերպ կարող է լուծվել։ Քննարկում կրթության ոլորտի ներկայացուցիչների մասնակցությամբ զրույց հեռանակալի տաղավարում գնահատման և թեստավորման կենտրոնի փոխտնօրենի հետ։ Արդեն ձեզ եթերում հորիզոնն է։ Անցած գիշեր հայ-ադրբեջանական սահմանին պահպանվել է հարաբերական անդոր։ Հակառակորդը սահմանի առանձին հատվածներում հրաձգային զինատեսակներով խախտել է կրակի դադարեցման ռեժիմը։ Չինարի Մովսես ներքին կարմիր աղբյուր և Զանգակատուն գյուղերի հարակից մարտական դիրքերի ուղղությամբ ադրբեջանցիները արձակել են շուրջ 40 կրակոց։ Կառավարության այսօրվա նիստում որոշվել է 25 միլիոն դրամ հատկացնել Տավուշի սահմանային գյուղերում ավերված տների վերականգնման համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ ընդգծել է, որ սահմանային գյուղերի հարցում հայեցակարգային փոփոխություն է անհրաժեշտ։ Պետք է ձևավորել ընկալում, որ այդ գյուղերով Հայաստանը ոչ թե ավարտվում, այլ սկսվում է։ Վարչապետը խոսել է նաև Տավուշի ուղղությամբ ադրբեջանական ագրեսիայից բխող հետևությունների մասին։ Շատ ավելի ուժեղ էր հակառակորդին հասված բարոյահոգեբանական հարվածը և սահմանին տեղի ունեցած դեպքերի արդյունքում Ադրբեջանում ներքաղաքական անկայուն վիճակ է ստեղծվել, ինչը այդ երկրի ղեկավարությանը ստիպում է դիմել նորանոր սադրանքների, ներքին դժգոհության էներգիան Հայաստանի և Արցախի դեմ ուղղորդելու համար։ Վարչապետի ծավալուն ելույթը ամբողջովին սահմանային դեպքերի վերլուծությունն էր, դրա քաղաքական ռազմական հետևանքները մեր և հակառակորդի համար։ Վարչապետը ևս մեկ անգամ արձանագրում է. Ադրբեջանը հուլիսի 12-ին հարձակվել է ինքնիշխան Հայաստանի սահմանի վրա, և այդ պարագայում Հայաստանին ագրեսիայի մեջ մեղադրել է առնվազն անհեթեթ է։ Ադրբեջանի բոլոր հարձակումները վճռականորեն ետ մղվեցին, և հայկական կողմը առավել քան ամրացրեց իր դիրքերը սահմանագծում։ Ադրբեջանական այն միֆը, թե նրա բանակը կարող է հաղթել հայկական բանակին և հետևաբար Հայաստանը և Արցախը պետք է զիջումների գնան, հոդս ցնդեցին։ Նիկոլ Փաշինյանը նաև հիշեցնում է, Հայաստանի հետ ուժի դիրքերից խոսելը անիմաստ է։ Հայկական զինված ուժերի պատասխանը կրկին ապացուցեց այդ ճշմարտությունը։ Երբ ասում եմ ուժերի իրական հարաբերակցություն, նկատի չունեմ միայն սպառազինությունների և զինված ուժերի քանակը, այլ նախ և առաջ նրանց գործողությունների որակը, կառավարման մակարդակը։ Հայաստանի համար այդ իրադարձությունները, որոնց մասին դեռ չենք կարող խոսել անցյալ ժամանակով, մի քանի կարևոր արձանագրումների հնարավորություն տվեցին։ Նախ հայկական բանակը նորից ապացուցեց տարածաշրջանում ամենամարտունակն ու ինտելեկտուալը լինելու փաստը։ Հայաստանի հասարակությունը ցույց տվեց միահամուռ աջակցություն և վստահություն իր լեգիտիմ կառավարությանը և զինված ուժերի։ Կուզենայի առանձնահատուկ ընդգծել Սփյուռքի մեր հայրենակիցների միասնությունը, Հայաստանին իրենց օգնելու նվիրումը, խոհեմությունը և ստապությունը։ Հայաստանը հավատարիմ մնաց կրակի դադարեցման մասին 3 պայմանավորվածություններին, ինչտեղ դրանք խախտվեցին Ադրբեջանի կողմից։ Հայաստանը չսպառնաց Ադրբեջանի ժողովրդին և քաղաքացիական ենթակառուցվածքներին, ինչտեղ Ադրբեջանը սպառնաց հրթիռակոցել Հայաստանի ատոմակայանը։ Այս սպառնալիքը, ի դեպ, պետք է դառնա
լրջագույն միջազգային քննության առարկա, որովհետև ի ցույց է դնում ահաբեկչական պետություն լինելու Ադրբեջանի էությունը։ Այս ամենի դասերը Հայաստանի եւ Արցախի պաշտպանունակությունը եւ մարդունակությունը պետք է նոր բովանդակություն ստանան, ասում է Փաշինյանը։ Արցախը պետք է դառնա բանակցային լիարժեք կողմ։ Մինսկի խմբի ներկայացուցիչները պետք է մշտապես ներկա լինեն սահմանին եւ շփման գծում։ Ֆիքսեն հրադադարի խախտման բոլոր դեպքերն ու մեղավորներին։ Առանց որևէ սահմանափակման Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչումը Ադրբեջանը պետք է հրապարակայնորեն հրաժարվի ուժի կիրառումից եւ վստահելի քայլեր կատարի հակահայկական հռետորաբանությունը դադարեցնելու ուղղությամբ։ Ադրբեջանի այն մոտեցումը, որ բանակցությունները պատերազմի շարունակությունն են եւ դրանց նպատակը բանակցային սեղանի շուրջ ռազմական խնդիրներ լուծելն է, իմաստազրկում են բանակցային ողջ գործընթացը։ Ադրբեջանին զենք մատակարարող երկրները պետք է հստակ գիտակցեն, որ այդ զենքի օգտագործումը խաղաղ բնակցության դեմ հանցագործություն է, հակամարտության գոտում ապրող մարդկանց խնդիրները պետք է դառնան բանակցային օրակարգի առաջնային մաս։ Հակամարտության խաղաղ կարգավորման նպատակով Հայաստանը շարունակելու աշխատել ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների հետ։ Մենք վճռականորեն մերժել եւ մերժելու ենք հակամարտության շահարկմամբ տարածաշրջանը ապակայունացնելու Թուրքիայի փորձերը։ Կառավարության նիստի օրակարգային հարցերից մեկն էլ սահմանադրական դատարանի դատավորի թեկնածուին ներկայացնելն էր։ Վահրամ Ավետիսյան նա դահլիճում էր եւ խոստացավ ընտրվելու դեպքում ապահովել բարձրագույն դատարանի անկախությունը եւ ապա քաղաքական լինելը։ Հաշվի առնելով մեր երկրում ձևավորված իրավությունները, նաեւ ապահովել ժողովրդավարության ամրապնդման եւ զարգացման գործում սահմանադրական դատարանի դերակատարությունը։ Դատավորի թեկնածուն պատմեց նաեւ իր կենսագրություն եւ խոստովանեց, չէր կարծում, թե այսօր ելույթ կունենա։ Ավելի հանգամանալի կխոսի ազգային ժողովում, որտեղ էլ կորոշվի նրա ընտրվել չընտրվելու հարցը։ Դիանա Ռաֆայելյան, Հորիզոն։ Պաշտպանության նախարարության կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալում մահացել է հուլիսի 14-ին ծանր վնասվածք ստացած ժամկետային զինծառայող շարքային Արթուր Բագրատի Մուրադյանը։ Մուրադյանը վնասվածքեր ստացել է Հայաստանի հյուսիսարևելյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում։ Չնայած զինվորական հոսպիտալի բժիշկների գործադրած ջանքերին, Արթուր Մուրադյանի կյանքը չի հաջողվել փրկել։ Այսօր մեկնարկել են հայ-ռուսական միավորված հակաօդային պաշտպանության համակարգի պլանային վարժանքները, դրանց նպատակն է ուսումնասիրել հետախուզահարվածային անօթաչու թռչող սարքերին հակազդելու մեթոդները։ Վարժանքների ընթացքում կմշակվեն այդ սարքերի դեմ պայքարի նոր ձևեր հակազդման համակարգի կատարելագործման նպատակով։ Պարապմունքներին և մշակումներին մասնակցում են հայկական և ռուսական զենիթարթիռային համալիրների, հայկական և ռուսական կորձանիչ ավիացիայի, Հայաստանի զինված ուժերի զենիթահրետանային միջոցների բոլոր ստորաբաժանումների հիմնական հրավանատարները։ Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը հայտնում է, որ հայ-ադրբեջանական պետական սահմանագոտու հյուսիսարևելյան հատվածում վերջին օրերին ծավալված մարտական գործողությունների օդային իրավիճակը ամբողջությամբ փաստագրվել է և այժմ ընթացող վարժանքների շրջանակում հայկական կողմը վերլուծում է հակառակորդի մարտավարությունը և հայկական հակաօդային պաշտպանության ստորաբաժանումների գործողությունները։ Այս գիշեր հրկիզվել է Գերմանիայում Հայաստանի դեսպանության ծառայողական ավտոմեքենան, այդ մասին հայտնել է դեսպանությունը իր Facebook-յան էջում։ Ըստ հաղորդագրության, Գերմանիայի արտաքին գործերի նախարարությունը և ոստիկանության համապատասխան մարմինները պաշտոնապես տեղեկացված են, այժմ գերմանացի ոստիկանները և փորձագետները կատարում են ծառայողական քննություն, դիտարկելով միտումնավոր հրկիզման վարկածը։ Եվրոպական դատարանը բավարարել է Ադրբեջանում անազատության մեջ գտնվող Հայաստանի քաղաքացի Նարեկ Սարդարյանի գործով հրատապ միջոց կիրառելու մասին իրավաբաններ Արտակ Զեյնալյանի և Արայիկ Ղազարյանի դիմումը։ Եվրոպական դատարանը պահանջել է Ադրբեջանից տրամադրել տեղեկություն Նարեկ Սարդարյանի գտնվելու վայրի պայմանների, նրա առողջական վիճակի մասին, ինչպես նաև պատասխանել, հարուցվել է արդյոք նրա նկատմամբ քրեական գործ, նշանակվել է փաստաբան և արդյոք նա հնարավորություն ունի լիարժեքորեն շփվել հարազատների և Հայաստանի իշխանության հետ։ Հիշեցնենք, որ հուլիսի 8-ին ներքին Խնձորեսկ գյուղի բնակիչ 30-ամյա Նարեկ Սարդարյանը Գորայիկ Սպանդարյան ջրամբարի մոտակայքում գտնվող արոտավայրում ձիով գնացել էր անասունների հոտի ուղությամբ և հայտնվել Ադրբեջանի տարածքում։
Ազգային ժողովի պատգամավոր Սերգեյ Բագրատյանը գրություն է ուղարկել ազգային ժողովի նախագահին, նա տեղեկացրել է, որ դուրս է գալիս Վարգավաճ Հայաստան խմբակցությունից ղեկավարվելով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 3-րդ հոդվացի 9-րդ մասով. Կոտայքի մարզի Առինջ համայնքի ավականուն հրաժարականի դիմում է ներկայացրել համայնքի ղեկավար Գագիկ Սարգսյանը արտահերտ նիստի ընթացքում ավականին արձանագրել է հրաժարականը եւ օրենքով սահմանված կարգով դիմել Կոտայքի մարզպետին։ Մարզպետը սահմանված ժամկետում կնշանակի համայնքի ղեկավարի պաշտոնակատար մինչեւ համայնքի ղեկավարի արտահերտ ընտրությունը։ Գագիկ Սարգսյանը Առինջ համայնքը ղեկավարում էր 2002 թվականից։ Այժմ կարճատև դադար, որից հետո կշարունակենք լրատվությունը։ Հայաստանում կորոնավիրուսով վարակման հաստատված դեպքերի թիվը ասել է 36162-ի երկրպատ, ընթացքում հաստատվել է 469 նոր դեպք, մահացել է 10 մարդ, բոլորը ունեցել են քրոնիկական հիվանդություններ։ Մահվան դեպքերի ընդհանուր թիվը հասել է 905-ի, այս պահին փաստացի բուժում է ստանում 10013 մարդ, առողջացել է 25244 մարդ։ Ինչ է թաքնված այս թվերի հետևում, արդյոք կարելի է խոսել համաճարակային վիճակի կայունացման մասի՞ն, որքանով են քաղաքացիները հետևում վարակի տարածումը կանխելու կանոններին, գործընկերոջս հանդրադարձում։ 1981 թեստավորումից 469 դրական, սա կորոնավիրուսի հուլիսի 23-ին հաստատված դեպքերի թիվն է։ 20 օր առաջ, հուլիսի 3-ին, օրինակ, նոր դեպքերը 662-ն էին, 193-ով ավելի։ Առաջին հայացքից թվում է, թե դրական դինամիկան բավական մեծ է, բայց երբ կատարված հետազոտությունների քանակին ենք նայում, այդ պատկերացումը փոխվում է։ 662 նոր դեպք հաստատվել էր, երբ կատարվել էր 2337 թեստ, այսինքն ստացվում է 356-ով ավելի թեստ, 193-ով ավելի նոր վարակակիր։ Հետևաբար, եթե կա դրական տեղաշարժ, ապա աննշան։ Ամեն դեպքում Հայաստանը 1 միլիոն բնակչությանը բաժին ընկնող վարակման դեպքերի թվով այսօր աշխարում բավական վատը դիրքերում է, 11-րդ տեղում։ Վիճակը իրոք շատ լուրջ է, եւ ես իմ շրջապատում էլ տեսնում եմ, որ բավարար ուշադրություն չի դարձվում։ Երբեմն տեսնում եմ մարդկանց, որ դիմակներով մոտենում են իրար, դիմակները իջեցնում, սկսում են համբուրվել։ Այն մարդը, որ չի տեսել կովիդով հիվանդին, այդ ծանրությունը իր վրա չի զգացել, նա ինքը չի էլ պատկերացնում։ Շատ ծանր հիվանդությունը, շատ ծանր տարումը, ու ասենք ես տեսք ուշապատ ֆանտաստիկը, ես ենք հասցրեցի, որ սաղ կյանքը ծածկված չի իսկ։ Հիվանդանոցի պատերից դուրս հիվանդության մասին ոչ բոլորն են հիշում ու ոչ հաճախ։ Խոսքերից ավելի այս դեպքում ասում են կադրերը, առանց մեկնաբանության։ Սա Երևանում, Երևանից դուրս հակահամաճարակային կանոնների չպահպանման դրսևորումներն ավելի շատ են ու էլ ավելի են շատանում հանգստյան օրերին։ Առանց դիմակ ու առանց սոցիալական հեռավորության, հանրային տրանսպորտում, հասարակական վայրերում, բակերում եւ ժամանցի վայրերում դիմակը կրելով ավելի շատ որպես ատրիբուտ, քան պաշտպանիչ միջոց։ Այդ ամենի հետևանքով է թերևս, որ այսօր էլ վարակման մի քանի հարյուրն անցնող նոր դեպքերի հետ զուգահեռ մահվան ելքերի քանակի մեջ գրեթե փոփոխություն չկա։ Հիմնականում 10 կամ ավելի դեպք ամեն օր, այսինքն 10 կամ ավելի մարդ ամեն օր պարտվում է կորոնավիրուսի դեմ պայքարում։ Մարում է դիմաց կրիաված, դա շատ ծադր էր, խնդրում եմ ուղարկի, պահպանեք բոլոր այս տարական կուլտուրամը, դես ինչ է պատահում, մենք չեն հավատում։ Սրեն չկա հիվանդություն, մինչև իրանց աշկի վրա չտենալ իրանց մաշկի վրա չզգան չեն պատկերացնում։ Սա մի դաժան հիվանդություն է, այդ որ ես իմ վրա զգում եմ, ես չեմ ցանկանում, որ ոչ մեկը ես հիվանդությունը իր վրա զգա։ Չնայած առողջապահական համակարգի ծանրաբեռնվածությունը մի փոքր նվազել է, սակայն դեռ վաղ է ասել, որ մենք հաղթահարել ենք համաճարակը։
Համաճարակը դեռ չհաղթարելու ցուցիչը ամենօրյա վիճակագրությունն է, այս պահին կորոնավիրուսի հետևանքով մահվան դեպքերի թվով Հայաստանը աշխարհում 22-րդ տեղում է, այսինքն մեր երկրում 1 միլիոն բնակչության բաժին ընկնում 232 մահ։ Մարտի 1-ին հաստատված վարակման առաջին դեպքից մինչև հուլիսի 23-ը կորոնավիրուսից մահացել է 688 մարդ, եւս 217-ը այլ պատճառից, ընդհանուր 905 մահ։ Վաղն այս թիվը թերևս էլի կավելանա։ Իննան Կրչյան, Սերյան Վանցյան, Հորիզոն։ Վերջին օրերին Վրաստանում արձանագրվում է կորոնավիրուսով վարակման դեպքերի կտրուկ աճ, այս մասին հայտնել է վարչապետ Գյորգի Գախարյան։ Նրա պնդմամբ Վրաստանի կառավարությունը վերահսկում է իրավիճակը, սակայն անհրաժեշտ է զգոն լինել։ Պաշտոնական տվյալներով 3 գրանցվել է 24 վարակման դեպք, այսօր 12-ը։ Գախարյան ասել է, որ տարածումը կենտրոնացած է հիմնականում Գարդաբանի շրջանի մի քանի գյուղերում, հաշվի առնելով, որ այս գյուղերում սոցիալական կառուցվածքը այնպիսին է, որ բազմաթիվ քաղաքացիներ աշխատում են Թբիլիսիի շուկաներում և տոնավաճառներում, նոր որոշումով այդ վայրերում կխստանա վերահսկողությունը, կլինի ջերմաչափում և թեստավորում, հայտարարել է Գախարյան։ Լիբանանի կառավարությունը պատրաստվում է երկրում նոր խստացումներ կիրառել կանխելու կորոնավիրուսի նոր ալիքի տարածումը, թե ինչ պատճառով է Լիբանանը հանգել այդ որոշմանը և ինչպիսին է ընդհանուր դրությունը Լիբանանում, ավելի մանրամասն մեր դավարում այսօր կքննարկենք իմ գործընկեր Սաքավարյանի հետ։ Սակայն Լիբանանը մեր համար կարևոր երկիր է, բարեկամ երկիր է և նախկինում ավելի դրական լուրեր էինք այնտեղից տան կորոնավիրուսի մասին, հիմա կարծես ավելի վատ է իրավիճակը, ինչու է այդպես ստացվել։ Այո, Գարիկ, կարծես կորոնավարակը յուրաքանչյուր երկրի մեջ կստեղծի իր հատուկ կանոնները։ Մենք նկատեցինք 5 ամիս առաջ փետրվարին, երբ Լիբանանի մեջ COVID-ը սկսավ դարածվել, մենք մտահոգ էինք, որովհետև մարտակրական մեծ պատկեր կա, խիտ բնակեցված երկիր է, շատ առաջ այդ երկրի մեջ վարակը սկսավ նահանջել։ Նահանջեց, որովհետև ժողովուրդը լսեց կառավարության ցուցմունքները, հետևեցավ այդ թելադրանքներուն, լատիմագի բարակային, ընկերային հերավորության բարակային, սակայն մեկ շաբաթ առաջ երկրի մեջ աղմուկ բարձրացավ, որովհետև մեկ անգամ են վարակագիրներու թիվը հասավ 170-ի, պամը, որ աննախատեպ է Լիբանանի այս COVID-յան ընդհանուր պատմության, ասենք ընդհանուր պատկերի մեջ։ Բայց ի՞նչն էր դրա պատճառը, ինչ որ իրադարձություն կար։ Այդ պատճառը այն էր, որ ժողովուրդը սկսավ ոչ թե չլսել կառավարության թելադրանքները, այլ կարծես թե հոգնության նշաններ ցույց տվավ և մտածեց, որ այս վարակը արդեն իսպար հերացած է և վտանգ չսպառնար, և մենք կնկատենք, որ ամեն օր պատկերացուր 1 կամ 2 կամ 3 վարակագիրներ գային և հպարտությամբ լրակրողներ կխոսեին, որ տեսեք, մենք անցուցինք այդ վտանգը, սակայն իրականության մեջ մտահոգությունը դեռ կա և Լիբանանի համար, Գարիկ, ամենավտանգավորը այն է, որ դնդեսական դակնաբի լույսին դակ գա հիվանդանոցներու ընդհանուր փլուզման վտանգ։ Եվ մեկ կողմ է դնդեսություն և մյուս կողմ է COVID-յան, այս վտանգը իրար հետ կարծես կգրնան ստեղծել մեծ երսուր դակնաբ։ Ամեն բարակայի ավելի մանրամասն իմանալու համար Լիբանանի իրավիճակի մասին ես խոսեցա լիբանանահայ երիտասարդներեն Նշտեհ Մգրտիչյանի հետ։ Մի դի առաջարկեմ, լսենք իր վկայությունը։ Ըստ վերջին ամսվա ընթացքին Լիբանանի մեջ այդ օրենքները ամբողջությամբ ելան, գոչեր գուղվին ճիշտ է, սակայն ճաշարանները բացեն, հասարակությունները բացին, վերապացին իրենց ստերները, նաև նկատի պետք է առնել, որ Լիբանանի մեջ կա դնդեսական դակնաբ, և Լիբանանը կարելի չէ փակ բահել ամբողջությամբ, ինչ որ կատարվեցավ առաջին ամիսներուն։ Դնդեսական դակնաբը շատ բարձրացած է, շատ աճ կարծանակրել թշպախտապար։ Այդ պատճառով էլ, սակայն անոր զուգահեռ բարձրացավ կորոնայի վարակման տիպերը, բայց նաև պետք է ասել, որ ժողովրդի անպատասխանատվության արդյունքն է նաև այդ մեկը, որովհետև ինչպես գսենք, ճիշտ է, գադն դեսական դակնապ, սակայն ժողովուրդն էլ մորցած է, որ դակավին գա կորոնա ժահր։ Ես մորցած եմ այն իմաստով, որ ճամփան գտեսնենք, մարդիկ թիմակ չեն գրեր, մարդիկ այլևս ըսկուս չեն, գերտան խճողված վայրեր, խճողեն վայրեր, և պատճառ կդառնան, որ բարակաները և վարակվողները տարածվին և շատնան։ Այսինքն անցյալ շաբթվա ընթացքին Լիբանանը արձանագրեց մրցանիշ, պետք է ասել, 160 բարակայի ավելի վարակված գար կորոնա ժահրով, ինչ որ վտանգ է Լիբանանին, և կգարձեմ պետք է դարձյալ ժողովուրդը անդրադառնա և պատասխանատու մոդել ունենա, թիմակ գրե և շարունակե աշխատիլ կամ այն ընել, ինչ որ պետք է այս օրերում։ Սակայն գալով մեր հայրենակիցներին, որոնք բնակվում են Լիբանանում, նրանց մոտ ինչպիսի վիճակ է ընդհանուր համայնքում։
Գիտես, Լիբանանահայ քաղուտը բավական գազմագերված քաղուտ է եւ գրնամսել, որ Սպյուրքի մեջ եղավ այն կարևոր համայնքներն մին, որ ստեղծեց շտաբ մարմինը արագորեն հագաստելու եւ գազմագերվելու առումով։ Ճիշտ է, այսօր այդ բիրգ իրավիճակը չկա, սակայն վստահ եմ, որ առաջիկա օրերուն, եթե վարագը սկսի ավելի մեծ տեմպերով, մեծ թիվերով դարածվել, մերոնք պիտի փորձեն դարձյալ հասնել գարիկ ունեցող մարդոց, անոնց դալով տեղամիջոցներ, հագանեխման իրեր, դիմագներ եւ այլն եւ այլն։ Նշեմ նաեւ, որ մենք ունեցանք 3 կորուստներ, բայց ընդհանուր լիբանանյան առումով գայելի է պաստարգել, որ մեր հայրենագիտները այս գովասանքի իրականությունը առաջին օրեն հետեւեցան Ղարաբաղյան թելադրանքներուն եւ այդ պատճառով նաեւ հայկական շրջաններում մեջ չստեղծվեցավ դակնապը կամ մեծ մտավախություններ չեղան։ Այո, եղան դեպքեր եւ մի քանի օր առաջ ալ գխոսվեին, որ գան վարագագիրներ, սակայն այդ մեկը այսին սարսափ չստեղծեր, ի վերջո կովիդը բուժելի հիվանդություն է եւ անոնք վստահաբար պիտի շարունակեն հետևել Ղարաբաղյան ցուցմունքներին։ Շնորհակալություն, Սակավ։ Աշխարհում կորոնավիրուսով վարակման 1 օրում հաստատված դեպքերի թիվը գերազանցել է 280,000-ը, իսկ ընդհանուր դեպքերինը 15,400,000-ը։ Թեև պաշտոնական վիճակագրությունը ցույց է տալիս, որ վարակման տեմպը դեռևս բարձր է, ծայրահեղ ծանր դեպքերի եւ մահացությունների առումով կայունացում կա։ Մի շարք երկրներում մեղմացնում են սահմանափակումները, որոշ երկրներում էլ նոր բռնկում են նոր սահմանափակումների պատճառ է դարձել։ Հռոմում համաճարակային իրավիճակի թուլացումը եւ սահմանափակումների նվազեցումը թույլ են տվել, որ իր առաջին հանդիսատեսին բացօթյա ընդունի Հռոմի օպերան։ Սևիլյան Սափրիչը ներկայացման պրեմիերան նվիրված է եղել բուժաշխատողներին, որոնք այս ամիսների ընթացքում ջանքեր չեն խնայել մարդկանց կյանքեր փրկելու համար։ Նստատեղերի ուղիղ 1/3-ն էլ հենց նրանց է տրվել։ Սևիլյան Սափրիչի պրեմիերան մենք նվիրելու ենք առողջապահական համակարգի բոլոր աշխատողներին, բժիշկներին, բուժքույրերին, տեխնիկական աշխատողներին, ովքեր այս ամիսներին ծանր աշխատանք տարան COVID-19-ի դեմ։ Իտալիան, որը համարվում էր եվրոպական պանդեմիայի կենտրոններից մեկը, հիմա արդեն թե վարակման, թե մահացության առումով կտրուկ նվազում ունի։ Մահացության միանիշ թիվ է արձանագրվել։ Պանդեմիայի մեկ այլ կենտրոն Իսպանիայում վիրուսակիրների թվի որոշակի ավելացում կա, սակայն մահացությունը շատ փոքր տոկոս է կազմում։ Ֆրանսիայում թե նոր վիրուսակիրների, թե մահվան դեպքերի առումով կտրուկ նվազումն ակնհայտ է, սակայն այստեղ կոչ են անում զգուշավորություն ցուցաբերել նոր ալիքը կանխելու համար։ Կորոնավիրուսի համաճարակի պատճառով մցված սահմանափակումները թուլացնելուց հետո բացվել են նաև Մոսկվայի կինոթատրոնները, բայց այնտեղ առայժմ, այսպես ասած, թեթև եւ պարզ ֆիլմեր կցուցադրվեն։ Այդ մասին ասել է մշակույթի նախարար Օլգա Լյուբիմովան։ Ըստ նրա, հանդիսատեսը այս պահին պատրաստ չէ դրամաներ դիտել։ Միացյալ Նահանգներն ու Բրազիլիան առայժմ պահպանում են առաջատարների դիրքը թե վարակման օրական դեպքերի, թե մահացությունների առումով։ Միայն 3 Միացյալ Նահանգներում գրանցվել է մոտ 72,000 դեպք, զգալի բարձրացել է մահացության ցուցանիշը։ Նախորդ օրերի եռանիշ թվերից հետո մի քանի օր է քառանիշ թիվը գրանցվում։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը այդ ամենի պատճառը համարել է Միացյալ Նահանգներում աֆրոամերիկացու սպանությունից հետո երկրում ծայրառած բողոքի ակցիաները։ Վարակման դեպքերի կտրուկ աճի մի քանի հավանական պատճառ կա ամերիկացիների շրջանում դեպքերի աճը սկսեց նկատվել ցույցերից կարճ ժամանակ անց եւ այդ ցույցերը ամբողջ ազգին դրդեցին թուլացնել զգոնությունը։ Բրազիլիան նախորդ օրերի համեմատությամբ դարձյալ վարակման թվերի բարձրացում է ունեցել։ Երեկ այդ թիվը 65,000-ից ավելի է եղել։ Այս լարված իրավիճակը ստիպել է որոշակի սահմանափակումներ մտցնել։ Սահմանափակումները խստացվում են նաև Հոնկոնգում եւ Հնդկաստանի Քաշմիր նահանգում։ Իրանի ղեկավարությունը հայտարարել է համաճարակաբանական իրավիճակի մոտալուտ վատթարացման մասին։ Թվային աճը նկատելի է։ Չինաստանում վերջին շրջանում որոշակի բռնկումներ են գրանցվել, որը տեղային սահմանափակումներ մտցնելու պատճառ է դարձել։ Սակայն ընդհանուր առմամբ երկրի գերակշիռ մասում վերականգնված է բնականոն կյանքը։ Ավելին, արդեն բավական ժամանակ այնտեղ մահվան ոչ մի դեպք չի գրանցվել։ Կորոնավիրուսի դեմ պայքարի առումով ամենաարդյունավետ պայքարը գրանցել է Սինգապուրը, որտեղ թեև վարակման դեպքերը ավելի քան 49,000 են, սակայն մինչ այժմ այդ երկրում գրանցվել է մահվան ընդամենը 27 դեպք։ Առանձին երկրներից զատ ընդհանուր առմամբ համաշխարհային վիճակագրությունը վկայում է, որ այժմ արդեն ծայրահեղ ծանր դեպքերը կազմում են ակտիվ վարակակիրների 1%-ը, 99%-ը համեմատաբար թեթև է տանում վարակը։ ԱՀԿ-ն էլ օրեր առաջ հայտարարել էր, որ վարակման տեմպը բարձր է, հնարավոր է վատթարացման վտանգ, բայց մահվան դեպքերի առումով կայունացում է նկատվում։ Տիսնիա Լագուլյան, Հորիզոն։
Ընդունելության քննություններում դրական նիշը հաղթահարած, բայց բուհից դուրս մնացած դիմորդների խնդիրները այսօր քննարկվել են կրթության ոլորտի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Բանն այն է, որ այսօրվա գործող կարգով ընդունելության մրցույթում գերակայությունը տրվում է առաջին հայտին։ Դիմորդները մնացած տողերով նշված մասնագիտությունների մրցույթին կարող են մասնակցել միայն այն դեպքում, եթե այնտեղ կան թափուր տեղեր։ 18 և բարձր ստացած դիմորդներից ընդամենը 6 հոգի չեն ընդունվել բուհ։ Դեռ այս բարձը քննարկման փուլում է, մնացած ստացել են 18-ից ցածր միավորներ։ Ես չեմ հասկանում այն ծնողներին, ովքեր ասում են իմ երեխան 13-13.5-ը ստացել, թող 7.5-ին կամ 8-ին անեն, իրան տեղավորեն հետ։ Մեզ համար դա անկարելի չէ։ Եթե այդ դիմորդը ցանկացել է դառնալ այս կամ այն մասնագետը, ուրեմն առաջին հայտով դրել է այնտեղ։ Դու ցանկացել ես դառնալ այլ մասնագետ, գնես այնտեղ։ Դու մրցել ես քո մասնագիտությամբ դիմած դիմորդների հետ։ Առանց այն էլ բավականին կոնտակտային դժվարություններ կա և դպրոց չէին գնում, և հեռավար էր ամեն ինչը։ Իրենք իրենց ինքնուրույն չեն կարողացել ամբողջական պատկերացնել, թե ինչի մասին է խոսքը, ինչ փոփոխություններ է։ Եվ արդյոք կար կարիք նման հրատապության, որովհետև արդեն իսկ մենք բավականին լուրջ մրցակցություն էինք բարձրացնում այն առումով, որ ընդամենը մեկ քննություն էր, և վստահ եմ, եթե երկրորդ քննության հնարավորությունը տրվեր, ապա պատկերն այսպիսին չէր լինելու միանշանակ։ Գուցե նախարարությունը պետք է մի հոլովակ նկարեր, հա, սոցիալական հոլովակ, որտեղ այ հենց տենց պատկերավոր ասեին, որ հարգելի դիմորդ, դու կարող ես հավաքել 18 միավոր, բայց չընդունվել, հա, իսկ օրինակ 7.5 միավոր ստացողը ընդունվի, որովհետև ինքը առաջի հայտով է դիմել այդտեղ։ Հայտագրման գործընթացի սկզբում կա տեղադրված ընդունելության քննությունից հատված, ընդունելության կարգից հատված, որտեղ հստակ երևում է առաջին հայտի գերակայությունը։ Անենք, անցած տարի Հայոց պատմությունից ամբողջ հանրապետությունում 22 դիմորդ է ստացել 20։ Այս տարի միայն իրավագիտության ֆակուլտետում 50 հոգի 20 է ստացել։ Եվ հիմա սա էլ է լուրջ հարց, 44 հոգի իրավագիտության ֆակուլտետում 20 ստանալով պետք է 1 միլիոն դրամ վարձտան, հա։ Հաշվի առնել մեդալի հավակնողները միջազգային օլիմպիադաներում կամ հանրապետական օլիմպիադաներում շահացը, հաշվի առնել ատեստատի մեջ այն քննությունները, որ ինքը չի հանձնել, օրինակ իրավագիտություն, հայոց լեզվի և անգլերենի տարեկան գնահատականները, և վերջը հաշվի է առնել նրանց ավարտական, պետական ավարտական քննությունների արդյունքները։ Դիմորդների, ծնողների և մասնագիտական քննարկման ժամանակ հնչած մտահոգություններին գնահատման և տեստավորման կենտրոնի փոխտնօրեն Կարոն Ասիբյանը անդրադարձել է հեռանկարի տաղավարում։ Ինչու են դիմորդները պնդում, որ տեղյակ չեն եղել փոփոխությունից, ի վերջո որն է լուծումը։ Երևի թե ամենից շատ տեղեկացված են եղել դիմորդները։ Ինչու՞։ Որովհետև մինչև dimort.am հայտ իրենց մտելը, դա այն կայքերն է, որտեղից իրենք գրում են իրենց դիմում հայտերը, և այդ դիմում հայտերը առցանց եղանակով մտնում են գնահատման և տեստավորման կենտրոնի բազա։ Հենց բացում են dimort.am, տեսահոլովակ է դրված։ Տեսահոլովակում մանրամասն պատմում է հերթական քայլերի մասին և ցուցադրում։ Տեսահոլովակում ևս նշում է, բացի դրանից, երբ որ արդեն իրենք իրենց գաղտնաբառը և էլեկտրոնային հասեն մուտքագրում են, որպեսզի արդեն գրանցվեն, բացվում է մի փոքր էջ, որտեղ հատված է այսօրվա ընդունելության կարգից, հստակորեն նշված է այնտեղ առաջին հայտի անվճար և վճարովի գերակայությունը, և հաջորդ տողում գրված է առաջին հայտով դիմորդի չընդունվելու դեպքում, մյուս հայտերով կարող է ինքը ընդունվել, միմիայն մյուս հայտերով մասնագիտություններում թափուր տեղ մնալու դեպքում։ Հստակորեն սա նշված էր։ Ասում են պատգամավորները և մնացած մասնագետները, ասում են, որ պետք է հաշվի առնել այնուամենայնիվ, որ վերջին ամիսներին ուսուցումը առցանց էր։ Նրանք կարող են թեմայի մեջ չլինեն, եթե լիներ առկա ուսուցում, ուսուցիչները մի քանի անգամ, մի քանի տասնյակ անգամ կասեին,
Համաձայն եմ, ես սկսում եմ այդ մտահոգությունը, բայց որքան որ հնարավոր է մենք դա իրականացրել ենք այդ տեղեկատվությունը։ Իրավագիտության ֆակուլտետում պատմությունից որքան հասկանում 50 հոգի 20 է ստացել, հա? 48 հոգի։ 48 հոգի։ Հա։ Դա ձեզ կասկածելի չի թվում, որ բոլոր ուրեմն խելացի մարդիկ հավաքվել են հենց այդ ֆակուլտետում։ Ընդհանուր առմամբ 67 է, 48 չի։ Այսինքն եւ միջազգային հարաբերություններում ունենք, եւ հանրային կառավարումում ունենք։ Անցած տարի ասում են, ընդամենը 20 հոգի է բոլորից պատմությունից ստացել։ Հիմա բոլորը դարձել են գերազանցիկ պատմությունից։ Համաձայն եմ։ Նայեք, մի կարծում եմ, մի քանի գործոն աշխատեց այդ գնահատականի վրա։ Առաջին մարտ, ապրիլ, մայիս, հունիս ժամանակահատվածում դիմորդները, շրջանավարտները սկսեցին պարապել ընդամենը մեկ առարկա։ Եվ եթե նախ ընտրել են պատմությունով մասնագիտությունները, ապա սկսեցին սերտել պատմությունը։ Բացի դրանից, այն շրջանավարտները, ովքեր պատմական պետք է գնային, չեմ կարծում, նաև նրանք եթե նշանակում են լավ պատմություն գնեն նրանք, չի բացառում, որ նրանք էլ գնացած են այդ հատված։ Այսինքն միանշանակորեն չի կարելի ասել, որ այդ թիվը մեզ համար ևս անակնկալ էր, ինձ համար անակնկալ էր իհարկե, սակայն մեր համակարգը այնպես է, որ նախ գրեց, համակարգի չստուգում է, հանում է դուրս։ Սուբյեկտիվ կամ չգիտեմ ինչ, որ մարդկային գործոն, մարդկային գործոն այնտեղ չի լինում, համատավ համակարգի չվերջաց։ Արդյոք իր դերը խաղացել է այն, որ մեկ քնություն են հանձնել եւ ոչ թե երկու, եթե երկու քնություն հանձնեին, պատկերը ավելի օբյեկտիվ եւ հստակ կլիներ։ Համաձայն եմ, բայց պայմանավորված այսօրվա վիճակով, համավարակով, պայմանավորված, պատկերացրեք, մենք միայն մեկ քննության ընթացքում մաթեմատիկական ժամանակ գնահատման տեսահորման կենտրոնից քննական կենտրոններ են ուղևորվել 700 մարդ։ Պատկերացրեք, համավարակի պայմաններում մենք 700 մարդ ուղարկել ենք 5000-ից ավելի երեխաների մոտ, ռիսկը մեծ էր։ Անկասկած երկու-երեք, մենք նաև քննարկել ենք այդ հարցը, եթե երեք քննությունով է նախկին ընդունում, ասենք երկրորդով լինի, եթե երկուսը նոր միայն մեկով լինի, բայց ռիսկը մեծ էր արդեն երկրորդ քննության համար։ Ովքեր են ընդհանրապես դուրս մնալու, քանի հոգի կար եւ քանի հոգի ասում են քննարկումների ժամանակ լսեցի, որ 100 հոգի այնուամենայնիվ դուրս են մնալու։ 18 եւ բարձր ստացած շրջանավարտներից, եթե ձեզ հետարկվում է իրավագիտություն եւ 18 եւ բարձր ստացած, ընդհանրապես ոչ մի տեղ չեն դիմել, նույնիսկ լրացիչ փուլին չեն դիմել, ընդամենը 6 հոգի են, որից 5-ը իրավագիտություն, եւ միայն մեկը Բրյուսովի անվան լեզվա անական համասարան։ Իսկ ընդհանուր վիճակագրությունը դուք ունեք։ Նայեք, ընդհանուր վիճակագրությունը ինչպես եղավ, հենց առաջին հայտով մեր դիմորդների թիվը դրական ստացողների մոտավորապես 9500, հենց առաջին հայտով, այսինքն մարդիկ, ովքեր նախընտրել են գրել այդ մասնագիտությունը, 7100 հոգի ընդունվեցին, մնաց մոտավորապես 2400 հոգի, որից 739 դուրս մնացին դրական միավորներով, իսկ մնացածը ընդունվեցին, դուրս մնացին մրցույթի առաջին փուլից։ Հիմա նորից թափուր տեղեր կան, իսկ ասեմ ձեզ, թափուր տեղերի թիվը 11000 է, թող չզարմացնի այդ թիվը 11000, որտեղ այնտեղ ընդգրկված են նաև ոչ պետական ուսումնական հաստատությունները, բարձրագույն, և այսօր ես նոր գնահատման տեսահորման կենտրոնից նոր եմ գալիս այստեղ, արդեն դիմել են թափուր տեղերի համար 530 հոգի, մոտարապես 400 հոգի արդեն առաջին մրցույթը կազմակերպել են, մոտարապես 400 հոգի նորից ընդունվել է, այդ 739 հոգի։ Այսինքն դուրսը կմնա 300 հոգի բարձրաստիճաններից։ Մոտարապես 300, կարող են նույնիսկ 300 չհասնի։ Հիմա ի՞նչ են ասում ծնողները, հա, դուրս մնացածների, ասում են հավելյալ տեղեր հատկացրեք, բոլոր երեխեքը թող առաջին կիսամյակում սովորեն, եթե իմ երեխան վատ է սովորելու, թող դուրս մնա, եթե ուտուկ է ստացածը վատ է սովորում, թող նա դուրս մնա, ինչպես եք դրան վերաբերվում։ Իհարկե մենք գնահատման տեսահորման կենտրոնի լիազորություններ չունի այդպիսի, այդ լիազորությունները վերապահված է նախարարության եւ կառավարությանը, մենք
Շնորհակալ մենք չենք կարող պատասխանել այդ հարցին։ Եվ վերջին հարցը, այնուամենայնիվ, կարող եք ասել, որ այս նորամուծությունը իրեն արդար հաշվի առնելով նաև գրքերը, հա, որոնք բոլբոքվեցին, իրեն արդարացրել է։ Իսկ գիտեք, որ այդ նաև միտինգավորների մեջ կան աշակերտներ, կան դիմորդներ, որոնք ընդունվել են արդեն։ Նրանք արդարության համար են գուցե, չգիտեմ։ Պարզապես իրենք ընդունվել են 5-րդ հայտով, 4-րդ հայտով, 6-րդ հայտով իրենց, և հիմնական իրենց դժգոհությունն այն է, որ իրենց նախընտրած հետագա մասնագիտություններում իրենցից ցածր գնահատական ունեցողն է գնացել։ Սա է նա։ Չեն ասում ցածրին հանեք, արդեն չեն ասում, նախկինում ասում էին ցածրին հանեք, մերն կան։ Հիմա էլ ասում են, չէ, տեղեր տվեք, որ տեղեր տվողը մենք չենք կառավարությունն են նախարարության հետ միասին։ Հետևեք նաև եղանակի կանխատեսմանը, մեր թողարկում այսքանն էր։